Իշխող կուսակցությունը խաղաղությունը դարձրել է իր հիմնական քարոզչական, այսպես ասենք, թեզը։ Ինչու համար, որովհետև ուրիշ բանից չի կարող խոսալ, իսկապես բոլոր նախանշված ծրագրերը, իրենց նախկին խոստումները իրենք տապալել են։ Եւ մնացել է մեկ թեմա՝ խաղաղություն։ Եւ այդ թեման առաջ մղելու համար փորձում են ցույց տալ, որ միայն իրենք են սեփականաշնորհել խաղաղությունը եւ մյուս բոլոր քաղաքական ուժերը բերելու են պատերազմ։ Եվ զավեշտալին նա է, որ խաղաղության մասին, խաղաղության այդ թեզը փորձում է սեփականաշնորհել մի մարդ, որը բերել է պատերազմ, բերել է զոհեր, բերել է իսկական արհավիրք սեփական ժողովրդի գլխին։ Եվ մեղադրում է այն քաղաքական ուժին, այն առաջնորդին, որի ժամանակ եղել է խաղաղություն, չի եղել պատերազմ, եղել է արժանապատիվ խաղաղություն։ Եվ ըստ էության մենք մտել ենք մի բանավեճի մեջ, որը իր էությամբ աբսուրդային է։ Ռոջ ջան, չեք նկատում։ Խաղաղության ցենց դրոշը ջանասիրությամբ տանում է մի մարդ, որը բերել է 5000 զոհ, 12000 վիրավոր եւ տարածքային հսկայական կորուստներ, 150 000 փախստական։